Կան հավաստի ապացույցներ, որ Ադրբեջանը նոր հարձակման է նախապատրաստվում, մակում Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցիչ։ Տեղեկություններ կան հրադադարի ռեժիմին սպառնացող վտանգի մասին։ Այս մասին ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստում հայտարարել է Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցիչ Մհեր Մարգարյանը։ Նա մասնավորապես նշել է. «Մենք հաղորդումներ ենք ստանում, որ փխրուն հրադադարը վտանգի տակ է, կան հավաստի ապացույցներ, որ Ադրբեջանը նոր հարձակման է նախապատրաստվում, այդ թվում Նախիջևանի կողմից, որպեսի հասնի իր նպատակին և բացի արտատարածքային միջանցք Հայաստանի տարածքով»։ Մարգարյանը նաև հավելել է, որ Բաքուն միշտ համառորեն դիմադրել է հրադադարի մեխանիզմները կարգավորելու ցանկացած նախաձեռնություն։ ՄԱԿ ԱԽ-ում գործող նախագահող Ֆրանսիայի դեսպանի հայտարարությունը ուղիղ եւ հստակ։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում գործող նախագահող Ֆրանսիայի դեսպանի հայտարարությունը ուղիղ եւ հստակ ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Առաջին, Հայաստանի տարածքում մի շարք քաղաքացիական շրջաններ են թիրախավորվել եւ վնասվել։ Երկրորդ, Ադրբեջանը մտել է Հայաստանի տարածք։ Երրորդ, Հայաստանի տարածքային ամբողջականությունը պետք է հարգվի։ Չորրորդ, կոչ են կանում Ֆրանսիան մտահոգված է գործողություններով, որոնք տեղի են ունենում հայ-ադրբեջանական սահմանին։ Հայաստանի Հանրապետության տարածքում մի քանի վայրեր կրակի են մատնվել, քաղաքացիական ենթակառուցվածքներ են վնասվել, սրանք ամենաուժեղ մարտերն են 2020 թվականից ի վեր։ Ֆրանսիան իր գործընկերների հետ փորձում է խրախուսել հարգել հրադադարը, Մակրոնը խոսել է Նիկոլ Փաշինյանի և Ալիևի հետ, հղելով երեք հիմնական ուղերձ. 2020 թվականի նոյեմբերին ստորագրված եռակողմ հայտարարության դրույթները պետք է պահպանվեն։ Մենք կոչ ենք անում Ադրբեջանին հետ քաշել իր զորքերը ելման դիրք, Հայաստանի տարածքային ամբողջականությունը պետք է պահպանվի, կողմերը պետք է քննարկեն դեմարկացիայի և դելիմիտացիայի հարցերը։ Ադրբեջանը չի դադարեցնում հարձակվելու փորձերը, Ալեն Սիմոնյանը պաշտոնապես դիմել է միջազգային գործընկերներին։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահը պաշտոնապես դիմել է միջազգային գործընկերներին, տեղեկացնելով սեպտեմբերի 13-ին Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի հայ-ադրբեջանական սահմանի ամբողջ երկայնքով Ադրբեջանի զինված ուժերի ինտենսիվ հարձակումների վերաբերյալ։ Այս մասին տեղեկացնում է ԱԺ-ն։ Նրանք գնդակոծում են հայկական դիրքերը Սոտքի, Վարդենիսի, Գորիսի, Կապանի, Արտանիսի, Իշխանասարի, Ջերմուկի և Հարակից բնակավայրերի ուղղությամբ անօթաչու թռչող սարքերի և ականանետերի կիրառմամբ մասնավորապես նշված են ամակներում։ ՀՀ ԱԺ-ի նախագահը տեղեկացրել է, որ ադրբեջանական ուժերը նաև միտումնավոր թիրախավորում են քաղաքացիական ենթակառուցվածքները և գնդակոծում։ Հայկական կողմն ունի զոհեր և այդ թվում խաղաղ բնակիչներ են զոհվել, ռազմական տեխնիկայի զգալի կորուստներ են կրել։ Ադրբեջանական զինված ուժերը չեն դադարեցնում հարձակվելու փորձերը, ընդգծված են ամակներում։ ԱԺ-ի նախագահը միջազգային գործընկերների ուշադրությունը հրավիրել է այն հանգամանքին, որ վերջին օրերի ընթացքում Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը համառորեն տեղեկատվական բազա է ստեղծել այդ ռազմական սադրանքի համար, ամեն օր կեղծ տեղեկատվություն տարածելով հայկական կողմի ենթադրյալ գնդակոծության մասին։ Ալեն Սիմոնյանը հիշեցրել է, որ այդ պահվածքն ադրբեջանական հայտնի ոչն է, որն ապացուցվել է 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո։ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի դեմ ադրբեջանի ագրեսիայի կապակցությամբ Հայաստանի կառավարությունը դիմել է միավորված ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդին, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպություն ՀԱՊԿ և Ռուսաստանի Դաշնությանը, խնդրելով հղում կատարել բարեկամության համագործակցության և փոխադարձ օգնության մասին երկկողմ պայմանագրին։ Ակնհայտ է, որ Ադրբեջանի այս օրինակ աղաղակող և ապօրինի գործողությունները հնարավոր են դարձել միջազգային հանրության լռության հետևանքով, նաև նպատակաուղված արձագանքի և համարժեք գործողությունների բացակայությունն այսօր հանգեցրել է Ադրբեջանի իշխանությունների ավելի սանձարձակ ագրեսիային, ամփոփել է Ալեն Սիմոնյանը, կոչ անելով միջոցներ ձեռնարկել այդ կենսական հարցը լուծելու համար և նպաստել Ադրբեջանի ագրեսիայի դադարեցմանը, որը խաթարում է ամբողջ տարածաշրջանի կայունությունն ու անվտանգությունը։ ՀՀ ԱԺ-ի նախագահը պաշտոնապես դիմել է միջխորհրդարանական միության նախագահ Դուարտե Պաչեկոին և գլխավոր քարտուղար Մարտին Չունգոնգին, ՀԱՊԿ ԽՎ խորհրդի նախագահ Վյաչեսլավ Վոլոդինին, ԱՊՀ ՄԽՎ խորհրդի նախագահ Վալենտինա Մատվինենկոին և Եվրոպական խորհրդի նախագահ Ռոբերտա Մեցոլային։ Ստենն եմ կարնալու պատասխանեմ, արմանենք ներքևն են, ես հիմա եկել եմ մի հատ իրանց մոտ, մի երկու բան կար վերցնելու, էլի բարձնելու եմ վերև։ Մեր մոտ ամեն ինչ լավ է, վիճակը հարաբերական հանգիստ է, այդ հրադադարի ռեժիմը գործում է, բայց նենց չի, որ այդ ամեն ինչը մշտական է ու պետք է պատրաստ լինենք, այդքան զոր ենք ունեցել, մենք հաստատ պատասխանը տալու ենք իրանց, էլի, ինչ ուզում ա լինի, մեկա պատասխանը տալու ենք, չմտածեք, որ գալու եք ստեղ, անկապ նստեք, հետո էլի հետ գնաք ընդեղ,
ինչ որ կոնկրետ գործողություններ կա, որ մենք ենք անելու ու պետք է անենք պատրաստված վիճակում։ Գալու եք ստեղ մի քանի օրվա մեջ այդ իրար ճանաչել, իրար այդ համաունչ գործել, այդ ամեն ինչը շատ լուրջ մասնագետներ ունենք, ովքեր որ մեզ պատրաստելու են։ Մենք մի հատ նորմալ լիարժեք գումարտակ պետք է կազմավորենք, որ կարողանանք մասնակցենք այդ ամեն ինչը մեզ վստահեն, ասենց ասեմ։ Կախված է նրանից, որ մեր 500 հոգի սաստավը պետք է հավաքվի։ Ահագին մարդ էր ինձ գրել, բայց այնց էլ գրած մնաց ոչ մեկ չէ, շատ ենք, բայց այն քանակությունը չենք, որ քանակությունը որ պետք է։ Հիմա ինչ եմ խնդրում ձեզ, այդ հեռախոսի համարը, որ ասացի, այդ հեռախոսի համարով զանգեք էլի Արմանին, Արմանը ձեզ տեղը ժամը կասի, հավաքվում եք հենց այդ նույն օրը, ձեր հետ վերցրեք, եթե համազգեստ ունեք դուք, համազգեստը վերցրեք, եթե չէ, մենք ստեղից կապավենք ձեզ, զենք զինամթերք ամեն ինչով ապավում ենք, ընդեղ ձեր հետ վերցրեք ձեր առաջի անհրաժեշտության իրերը ու գնացեք, որովհետև այդ նույն օրը, որ գնացիք, նույն օրն էլ հետ եք գնալու։ Ոնց որ այսօր նենց էլ վաղվա համար էլի մեզ պետք է լինելու վարորդներ, ովքեր որ զգում են, որ իրանք չեն կարա մասնակցեն մարտական գործողություններին, դա ամոթ չի։ Թող ուզում են պետք գան որպես վարորդ, որպես բերեն հասցնեն տղերքին մեր մոտ իրանք հետ գնան, պրոբլեմ չկա, մենք ձեզնից էլի շատ շնորհակալ ենք, ձեր արած գործն էլի շատ կարևոր գործ է։ Խնդրում եմ ձեզ, ժողովուրդ ջան, մերսի Նունե ջան, խնդրում եմ ձեզ լուրջ վերաբերվեք այս հայտարարություններին, լուրջ նայեք այս հարցին, որովհետև գիտեմ, որ հիմա Երևանում սաղ էլ են խոսում, որ հրադադար է, այս այն այն այն, բայց գիշեր էլի զոհեր ենք ունեցել ու աստված գիտի այս գիշեր մեզ ինչ ա սպասում ստեղ։ Չնայած դեռ չեմ ասում, որ խուճապի մեջ ընկնենք, մենք թքած ունենք իրենց ծաղի բանձիկների վրա, ոչ վախենում ենք, ոչ էլ իրենք այդքան կան, որ մենք իրանցից վախենանք, իրենք ոնց որ են վախկոտ թուրքերը կային, ոհմակով քայլող շակալները կային, նենց էլ մնացել են իրենք, ոչ մի բան չի փոխվում։ Նենց որ ժողովուրդ ջան, խնդրում եմ ձեզ, լուրջ վերաբերվեք ասասներիս, լավ հրամանատարներ ունենք, լավ ինստրուկտորներ ունենք, ովքեր որ մեզ պատրաստելու են, ամեն ինչ շատ նորմալ, շատ լավ կազմակերպված այստեղ, պրոբլեմ չկա ընդհանրապես ոչ մի առումով, պրոբլեմը մենակ է նա, որ այդ քանակությունը, որ քանակությունը, որ ես նախատեսել էի, որ պետք է լիներ, որովհետև ինձ 2000-ից ավել մարդ էր գրել, 2000-ից շատ չնչին տոկոս է եկա վերջը, դա մի քիչ մանթոքցեց ինձ, բայց մենք գիտեք, որ կոտրվողներից չենք, մենակս էլ եմ, մեկա ես իմ անունը պետք է անեմ, այսքան ճանապարհ չեմ եկել, որ կամստե ինչ-որ հիաստափեմ, հետ գնամ կամ ես ինչ, հիաստափել հայրենիքից չի կարելի, հենց որ տղերք, խնդրում եմ ձեզ